Ուշադրություն, ամառային շահավետ ակցիա Vegas Ragnarok-ում։ Մինչև հունիսի 20-ը ստացեք 4 արժեքավոր նվեր՝ չիր պատրաստող սարք, արդոք, թեյնիկ և հարիչ, կատարելով 129,000 դրամ գերազանցող գնումներ զեղչված գներով Vegas Ragnarok-ից։ Ինչպես նաև մասնակցեք 50 Mercedes ավտոմեքենաներից հերթականի խաղարկությանը։ Ակցիան գործում է օթերակիչների, սառնարանների և խոշոր կենցաղային տեխնիկայի ամբողջ տեսականու համար։ Մանրամասն ինֆորմացիա vega.am կայքում և Vega Facebook-յան էջում։ Mm.